բայց դուք չեք անում ոնց որ էս Գագիկ Ալեքսանյան բոզի տղենա կամ այդ համալմեկ սուպերմարկետը եւ այլն ուրեմն սա սերտակի հետ կապված ուզում եմ ասեմ եղբայր ես քեզ էլ ասեցի նորից էլ եմ ասում դու աշխատողներ ունես որոնք 2-3 տարի աշխատավերց անգամ 5000 դրամով չի բարձրացել վաճառողուհիներ չգիտեմ ընդեղ կասիրներ եւ այլն եւ այլն բայց դու գնում ես կազինո Իշքանը դու հերքես։ Ես հավատում եմ իմ աղբյուրին։ Պրոստը քո ժամանակին զանգելը քեզ ազատեց բավականին լուրջ հայանքներից։ Բայց բուն թեմայից չազատեց, որովհետև շատ հետաքրքիր բացահայտում հիմա մենք պիտի անենք սա սերտակի հետ կապված։ Եվ ոչ միայն սա սերտակի։ Եվ այսպես։ Այն ոչ ասում այդ տամը պապակայդ բոզի տղա եւ հիմնարկվում են գեղամա ղեկավարը որ չի թմասում ես չեմ կարող հասկանալ նույն խնձորը շուկայում դրածա 500 դրամ սասիարտակը սասում դրածա 4000 դրամ ինչով է սա պայմանավորված ինչ գին ուզում դնում են կատարակություն ասում է սպասարկումը ստե ուրիշա հովա մետես հիմա Մի քիչ արկրվեցիք, ասում ենք լավ։ Ու սա սարսակը հերքում է։ Ասում ես իմ աշխատողների հետ կոկուլալա դու մամբա չեմ անում։